Այո, շնորհավորում ենք բոլորով միասին, Մանե, հիմա քեզ խնդրում եմ գնաս նստես Յուրի համար նախատեսված բազմոցին, Հանում էին դեպի։ որովհետև ինչպես քիչ առաջ նշեցի, այո, մեր տաղավարում են հենց հիմա ոչինչ չի մնա ներկայացման դերակատարները, որոնց թվում է նաև իմ գործընկեր Մանե Մխոյանը, Արսեն Միքայելյան, Մանե Մխոյան, Ջեմա Ադամյան, Ներսես Ավետիսյան, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալություն, որ եկել եք մեր տաղավար, ամսի 7-ին Գյումրու դրամատիկական թատրոնի բեմում ոչինչ չի մնան կարող եք դիտել Ջոն Օսբորնի ստեղծագործության պիեսի հիման վրա է այս ներկայացումը բեմադրված եւ բեմադրությունը Հրաչ Քեշիշյանի։ Ոնց եք։ Լավ։ Շատ լավ է։ Երբ եք վերջին անգամ խաղացել ոչինչ չի մնան։ 19 թվականի Կարնան 19 թվականի վաղուց փաստորեն, հա, բավականին երկար ժամանակ է անցել ներկայացման համար եւ հիմա երևի թե պետք է էլի փորձեր անեք, հա։ Պիտի, այո, ամսի 4-ին, արդեն ապրիլի 4-ին կմեկնենք Գյումրի։ Ծնունդիս օրը գնում եք Գյումրի փորձեր անելու։ Սկսենք փորձերը, 7-ին կվերադառնանք բեմ։ Բայց կարծում եմ աշխարհում է, այս կրիզիսը ու այս պանդեմիկ հիստերիան ստիպվեց, որ մարդիկ արհեստականորեն չլինեն թատրոններում եւ բեմում, ինչ որ առումներով, բայց մեր դեպքում մի քիչ երկար է ինտերվալը, մենք դրան պլյուս մի տարի հենց այս ներկայացումը չենք եղել բեմում, բայց կարծում եմ, որ բոլորս շատ կարոտած ենք։ Կարոտացեք, չէ՞։ Համ իրար, համ պիեսը, համ թատրոնը։ Իսկ հիշում եք ամեն ինչ, թե պետքա վերհիշեք։ Պարզվեց, որ չէ, բայց նոր փորձեցինք արդեն իրար հետ փորձել, հասկացանք, որ եթե բեմական իրավիճակում հանդիպենք, ավելի հեշտ կլինի։ Նոր եթեր մտնել ծառայ։ Նոր 15 րոպե առաջ փորձում ենք հիշել էլի տեքստերը։ Լավ, պիեսը պատմում է 90-ականների մասին, այսպես ասենք, հա, Արցախյան առաջին պատերազմից ընթացքում եւ հետո Հայաստանում շատ բարդ իրավիճակ էր, շատ չկար լույս, չկար փող, չկար ուտելիք, մի խոսքով, բայց դուք այդ ժամանակ կարծես թե չեք ապրել կամ շատ փոքր եք եղել։ Եղել ենք ու հետևանքներն էլ ենք գրել ամեն դեպքում, թերևս եթե չենք։ Հա, բայց լսել եք երևի թե պատմությունները այդ ժամանակաշրջանի մասին։ Նկատի ունեմ կերպարները կերտելու ընթացքում, հա, ումից եք միգուցե խորհուրդներ հարցրել այդ ժամանակի մասին, որովհետեւ շատ կարևոր է որպես այդ ժամանակի շունչը ճիշտ զգաք։ Այն ներկայացումը, որն արդեն ունեինք, 2018-ին ենք մենք սկսել աշխատանքները ու պատմում էր 2008 թվականի ավելի դեպքերի մասին, երբ այդ ժամանակ իհարկե փոքր էինք ոչ հերոսների տարիքին, բայց ավելի մոտ էր այդ սերունդը մեզ։ Ու մեր ընկերների, մեր շրջապատում եղած այն մարդկանց պատմությունները, հիշողությունները, ամեն ինչ մեզ համար դառնում էին օրինակներ հավաքելու ու ստեղծելու այդ կերպարները։ Իրականում աշխատանքը կոնկրետ ինչ-որ մեկից, կարծում եմ 4 հերոսներն էլ որևէ մեկին չեն կարող օրինակ բերել, որովհետև մարդու մասին է, հայ մի քիչ ադապտացրել ենք ավելի հայ տեսակի վրա, մարդու մասին է, ով ունի բազմաթիվ խնդիրներ ու տարբեր մարդկանց հետ մարդ փոխհարաբերություններ։ Քան անսովոր ավարի տեղից նստած։ Ես գամելի հետ։ Արի հետ, վերջ, խնդրում եմ վերադարձեք։ Ես պատասխանեցի հարցին։ Վերադարձեք իմ Մանեին ինձ ամսի 7-ին նա Դու հարցեր կտաս արդեն ուրեմն։ Հա, ես պատասխանեցի քո հետ նա հարցեր տալու ուրեմն։ Հիմա ուզում եմ հասկանալ։ Երբ մենք 18 թվականին խաղում էինք այս ներկայացումը, մեզ անդադ հարցում էին ֆիլմից 11 տարի անց, ներկայացումից անցել է 3 տարի։ Ինչ է փոխվել։ Դե պատասխան։ Չեմ կարծում ենք այս հարցը պետք է շատ ծավալուն պատասխան, որովհետև բարդ պատասխանա կարծում եմ սպասվում ես հարցին, շատ բան է փոխվել բոլորիս կյանքում, շատ վատ առումներով ամեն ինչ փոխվել է մեր կյանքում։ Բայց ես շատ սպասում եմ ամսի 7-ին, որովհետև կարծում եմ, որ այս ներկայացումը շատ ուրիշ կլինի ամեն դեպքում այսուհետ։ Ամեն ինչ արդեն ուրիշ է մեր կյանքում, բայց կոնկրետ այս ներկայացման պահով կարծում եմ, որ իսկապես շատ ակնհայտ ուրիշ է լինելու բեմում ամեն ինչ։ Քանի որ մենք շատ անկեղծ ենք հեռուստադիտողի հետ միշտ, մինչև ներկայացման դեռ փորձերը, երբ որ նշանակված էր թատրոնի կողմից, երբ հանդիպում էինք, զրուցում էինք տարբեր առիթներով, եւ մենք եւ Հրաչ Քեշիշյանը անդադ ասում են, այ հիմա այս ներկայացումը լինելու է ուրիշ։ Դուք էլ եք ասել, ուզում եմ հասկանամ այդ ուրիշը ինչ նկատի ունեիք ասելով ուրիշ։ Խաղն է փոխվել, դուք եք փոխվել, ինչ որ բաներ ենք պատրաստվում փոխել պիեսում արդեն կերպարների գծի առումով։ Այդ ցավոք սրտի վերջին 2-3 տարիները իրենց հետևանքներով ու իրադարձություններով որ լցրեցին մեր կյանքը, այդքան էլ լավ տեղ չտարան։ Ու հիմա երբ արդեն պիեսը կարդում ես այս իրականության ռակուրսից, շատ ու շատ տեսարաններ ու շատ իրավիճակներ հասկանում ես, թե ավելի այսօրական է ինքը ու ավելի այսօրվա իրավիճակից բխող է ինձ համար նյութը։ Ու քանի որ ինքը դրամատուրգիորեն այնպես է, որ որևէ կոնկրետ ժամանակի չի պատկանում, այլ մարդու սկզբունքների եւ հասարակության բախման ու այդ բախման արդյունքում ծնված ողբերգության մասին է,
կարծում եմ մեր օրերում ու մեր իրականության տեսանկյունից ինքը այսօր ուրիշ ձև կհնչի ու մենք էլ կարծում եմ ուրիշ կլինենք մատուցման մեջ նաև։ Ջեմա ջան, լրում եք նաև այդ իմաստով մեր ամբողջ Ջեմա մեր համար։ Լրում եմ, որովհետև համաձայն եմ։ Բեմում է ասելիքը։ Խաղընկերներիս հետ, այո, եւ այս 3 տարիների ընթացքում համ մենք ապրեցինք, համ հասկացանք այն ամեն ինչ որ խաղում ենք, կար լիքը բացեր, օրինակ հենց իմ կերպարի հետ կապված, որոնք որ այո, ես պատկերացնում եմ, ես խաղում էի, բայց հիմա ես դրանք ապրել եմ ու ես նորովի պետք է մատուցեմ, այսինքն հիմա ավելի մոտ եմ, ավելի լավ եմ սկսել ընկալել ու ավելի լավ եմ սկսել հասկանալ։ Եթե այն ժամանակ իմ համար եթե իրոք էր, հիմա իրոք է։ Հանդիսատեսը հուզվում է այս ներկայացման ընթացքում։ Մենք հուզվում ենք, հանդիսատեսն է հուզվում, հա։ Իրականում հուզվում է հանդիսատեսը, Գյումրիի հանդիսատեսն էլ հատկապես շատ ազատ է իրեն զգում դահլիճում։ Էմոցիաների մեջ։ Ու շատ հաճախ սկսում է միջամտել գործողությունների ընթացքում։ Ես միշտ հիշում եմ վերջին տեսարանը ֆիլմից բնականաբար բոլորը կարելի ասել գիտեն, ներկայացումն էլ պահպանել ենք հենց այդ կտորը, երբ Էլիզը իմ հերոսուհին գալիս է վերջին հրաժեշտն է, այսպես ասած, տալիս, ու վերջին պահին Արսենը, որը նաև կերպարի անունն է Արսեն, հիշում է, որ Էլիզը իր կինը ծաղիկներ չէր բերել իր ընկերոջ մոր մահվան ժամանակ ու դահլիճից մի կին այդ հուզված տխուր պահին գոռաց «Հիմի այդ ծաղիկը պետք է հիշեի» ու սկսեց լացել այդ կինը այդ տոնով։ Դրանից դա հասկանում ես, որ այո, հանդիսատեսը հուզվում է ու սկսում է խառնվել նաև հարաբերություններին։ Այական Գյումրի հանդիսատեսն իսկապես ունիկալ է։ Բավական մեծ տարբերություն կա Երևանյան հանդիսատես եւ Գյումրի հանդիսատեսի միջեւ։ Ռեպլիկներն այնտեղ շատ բարձր են, ակնհայտ եւ մտածել։ Հա, որ ինչ որ բան եթե կնի, ասենք, չգիտեմ, Ջեմայի կերպարի նկատմամբ եթե ինչ-որ բան սխալ է լինում, ինչ-որ մեկ կարող քազամեր։ Սկզբից մի քիչ ինձ համար ասոր ես ինքս մեկ կարող փրկայի կամ պտտվեի ծիծաղեի ես կողմեն, որտեվ իսկապես ռեակցիաները շատ բարձր են ու լսելի նույնիսկ բեմում։ Հետո դառնում է սովորական, այդ ամենը սարքում է շատ ավելի ջերմ, հա։ Ես միշտ խոսել եմ Գյումրի թատրոնի ֆանտաստիկ ջերմության ու էներգետիկայի մասին, դա իսկապես շատ մեծ տուն է, որտեղ մարդիկ ապրում են, մարդիկ չեն գալիս այդտեղ աշխատանքի, իսկապես մարդիկ այդտեղ ապրում են ու հենց այդ աուրայով նաև շատ գրավիչ է ու շատ հյուրընկալ են այդտեղ ամեն ինչ։ Սովորաբար այդպես լինում է մանկական ներկայացումների ժամանակ, երեխաներն են, չէ՞, միջամտում։ Բան, այստեղ կարելի ասել, որ Գյումրու հանդիսատեսը մանկական մաքրությամբ է մոտենում։ Այո, սուպեր։ Շատ էմոցիոնալ է, իրենք չեն թաքցնում, այն ինչ զգում են, ցույց են տալիս, շատ պարզ ու առանց որ հետին մտքի էլի։ Դուրները չի գալիս, կարող են դուրս գալ, հեռանալ նույնիսկ դահլիճից։ Դա ունենք պլանավորած բացի Գյումրիից այս ներկայացման։ Դեռ պաշտոնապես միայն ապրիլի 7-ն է։ Միայն ապրիլի 7-ն է։ Բայց վստահ եմ, թե քանի որ վերականգնել եք, հա, փորձեր եք արել, միայն Գյումրիով չենք սահմանափակվի։ Հա, հուսանք։ Այո, պիտի սպասենք պարոն Հարությունյանի եւ պարոն Քեշյանի որոշմանը։ Ողջունում ենք նրանց։ Շնորհակալություն ենք ասում, այս ներկայացումը վերադառնում է բեմ։ Որտեվ կարծում եմ, որ բոլորիս կյանքում շատ մեծ Դեր ունի այս ներկայացումը բոլոր էմոցիոնալ կետերով։ Այո, ողջունում ենք եւ պարոն Քեշյանին եւ պարոն Հարությունյանին։ Ու նաեւ շնորհավորում ենք Գյումրի դրամատիկական թատրոնին, որովհետեւ վերջապես երկար սպասված մի արարողություն տեղի ունեցավ, բացվեց կայքը Գյումրի դրամատիկական թատրոնից։ Եվ 155-րդ տարվա նվերներ թատրոնից իր հանդիսատեսին, այնպես որ այսուհետ կարող եք նաև տոմսեր ձեռք բերել հենց կայքի միջոցով, կայքը տալիս է նաև այդ հնարավորությունները։ Իսկ մեր հանրապետության այլ քաղաքներում բնակվողներին, մասնավորապես Երևանում, կարելի է ասել, որ ամսի 7-ը շատ լավ առիթ է գնալ Գյումրիի, մանավանդ, որ եթե եղել եք Գյումրիում, վստահ եմ տեսել եք, որ մուտքի մոտ քաղաքի Ֆրունզիկը ասում է թատրոն կերտակ, գնացեք Գյումրի, գնացեք թատրոն անպայման, դիտեք այս ներկայացումը եւ ընդհանրապես պետք է հաճախ Երևանից մի քիչ գնանք դեպի մեր այլ քաղաքներ, որովհետեւ շատ գեղեցիկ վայրեր ունենք եւ շատ լավ ժամանակ կարող ենք անցկացնել նաեւ Երևանից դուրս։ Այո, Երևանից դուրս հատկապես Գյումրիում։ Հատկապես Գյումրիում ես որ շատ եմ սիրում Գյումրին, այո, շատ հատկապես մշակութային քաղաք է Գյումրին եւ հանդիսատեսին ինչ ունենք ասելու հիմա։ Այն մարդկանց, ովքեր դեռ չեն հասցրել ձեռք բերել տոմսեր, ինչու պիտի գան եւ նայեն ոչինչ չի մնա։ Եկեք թատրոն, ուղղակի, այո, ուղղակի եկեք թատրոն, ապրելու եւ ապրումակցելու։ Արվեստի պակաս իհարկե կա ու մանավանդ այս վերջին դեպքերից հետո կարծում եմ այդ բացը ներքին ապրումները լրացնելու ցանկություն կա հանդիսատեսի մոտ։ Մենք էլ մեր կողմից ամեն ինչ կանենք, որ այդ էմոցիոնալ փոխակերպումը լինի փոխադարձ մեր կողմից, իրենց կողմից ու կարողանանք ստեղծել այն մթնոլորտը, որոնք իրենք ուզում են տեսնել։ Ջեմա։ Եվ կտրվելով այդ մի քանի ժամը ռեալ կյանքից եւ անցկացնելով թատրոնի
նստատեղերից որևէ մեկում հաստատ հետագայում ձեր կյանքը ավելի ուրախ ու ավելի փոփոխված կլինի։ Մանեն չի հասնի ասել, որովհետև ժամանակ չունենք։ Ամսի 7 Գյումրի դրամատիկական թատրոն, ոչինչ չի մնա, շնորհակալություն, որ մեզ հետ էիք, լավ հանգստյան օրեր ձեզ կհանդիպենք։ Հաջողություն, կհանդիպենք։